Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից գտիկ շոուն է, այսօրվա թեման խառը լտկի անեկդոտներ, մի խոսքով, գնացինք առաջ. Ասում է զոոֆիլը, պեդոֆիլը, նեկրոֆիլը ու գոմիկը գաղութում մի կամերում նստած են էլ ու սնց իրանց երազանքներից են խոսում, այս զոոֆիլն ասում է մի հատ կատուլներ կունենք էլի, այս պեդոֆիլն ասում է արա բայց ձախելներ էլի, այս նեկրոֆիլն ասում է արա դե դուք կունեիք սատ կցնեիք վերջում ես կունեի, այս գոմիկը ֆռում ասում է միաու միաու միաու. Արա ուրեմն երկու սպերմատոզոիդ իրար հետ խոսում են ձախցվի մեջ նստած, այս մեծը փոքրին ասում է լսի ջայլ ասում է, ուրեմն մեր նպատակ էն է, որ հենց մեզ գդիկ են տալի, մենք պտի հլնենք, այս մութ թունելով անցնենք, գնանք դուրս, հասնենք մի հատ կետի, ասում է էլ ձվարանն է կնոջ ասում է, ու ինքան գլխով պտի խփենք, միջև մեզի ներս թողեն, մտնենք ներս ասում է, որ հղիանակին ասում է, մեր նպատակը կյանքի ապրելու իմաստը էդ ասում է, մեզանից շատերն են ասում է, գնում են ուտեն ծանկապ ներնում էթում են, իրանց նպատակին չեն հասնում էլի, արա ոբշմ, ես իրամր հանգիստ նստացա մեկ էլ ջոգում է ղդիկ եկավ, հլնում այդ նույն ձևով ոնց էսի հիշում այդ մութ թունելով էթում է, բան դուրս է գալի, հասնում այդ սև կետին, գլխովը սկսում է խփել, մի հատ խփում է, երկու հատ խփում է, երեք հատ խփում է, մեկ էլ էս սև կետի մեջ էս մեկը դուրս է գալի, ասում է ինչ է էլի, արա ով ես, արա ասում է ցավը տանեմ, ես եկել եմ որ մտնեմ ձվարան, ասում է պտի մտնեմ ձև չկա, արա ասում այդ ցավը տանեմ ինչ կլրիս ձվարան, ես ատամի կարի եսնեմ. Մեկ ուզում է գնա հանգստանալու, գալիս է ավիաընկերություն, ասում է ուր կառաջարկեք գնամ, ասում է օրինակ Կիպրոս սամալյոտով, ասում է չէ չէ վտանգավոր է, սամալյոտները ընգնում են, ավելի անվտանգ բան առաջարկի, ասում է օրինակ Հունաստան կարելի է գնալ նավով, ասում է չէ վտանգավոր է նավով, ասում է նավերը խորտակվում են, ասում է դե ավտոբուսով Եվրոպա կարաս գնաս, մի քիչ դժվար է բայց կկազմակերպենք, մտո չէ ցավը տանեմ ինչ ես ասում, գիտես ինչ ավարիաներ են լինում ճամփեքին, ասում է ցավը տանեմ, ուրեմ ոտով էքսկուրսիա կարամ առաջարկեմ սեռական միջավայրում, ասում է դի որն ասում է, մի խոսքով ինձի նախույ ապեր. Մարշուտքի մեջ իրավիճական խիպիշ մարդը մեջ է, մի հատ աղջիկ հազիվ կաննած ձեռը վերևից բռնած թևերի տակը թրաշս չի լնում էլի, մի հատ բիզայել համարյա սրա թևի տակ մտած հաքթի տակ քվրտում է մրթմրթում է բան, այս աղջիկը չի դիմանում ոբշը ֆռում ասում ի՞նչ ես անընդհատ փնփնթում ի՞նչ ա էլ է, ասում է տոյ աղջիկ ջան, կամ ոտդ վերևից իջացրա նորմալ կանգնի կամ էլ տռոսիկ հաքի. Ասում է բենզինիստը մտնում է բենզակալոնկա, ասում է վայ կունեմ ձեր բարիկ բերանը. Երկու գոմիկ իրար հետ խոսում են, ես առաջինը ասում է կյանք, առաջինը դուք ունելի, ասում է չէ արա դուք ունի, ասում է դե որ ըտեն ծախպեր, քել հանելուկ եմ ասում, եթե ճիշտ գուշակես, ասում է եթե ճիշտ գուշակես դու ես ընձի քունում, եթե սխալ գուշակես ես եմ քեզի քունում, համաձայն ես, ասում է համաձայն եմ, ասում է ինչն է, ինչ է, ասում է չորս ոտանի է ու ասում է միաո, ասում է կարոտի տանի, ասում է հարթուկը, ասում է արա ինչ էլ տոշկի ջոգիր. Ու վերջում ասում արա մեր վախտով աշխատանքի ընդունելու համար քթացակ էր պետք, հա մի պրոստ ծակ է պետք. Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։